Փառք Աստծուն։ Այսօր ինձ իրականում պատիվ այստեղ ծառայել ձեզ խոսքով։ Ճանապարհին գալիս եմ, նայում եմ ողջ ճանապարհը Երևանից մինչև այստեղ, քանի անգամներ առիթները իհարկե եղել է Գյումրի գալու։ Եվ մեր եղբայրը մեզ տան մոտից մեքենայով վերցրեց, Երևանից որ դուրս եկանք, ես էլ մի քիչ ուշ քնեցի երեկոյան պատրաստում էի այսօրվա ծառայությանը, մի քիչ քնած էի, ասի աշկս կպցնեմ մի փոքր, զրուցով եղանք, ճանապարհ եկանք, հետո ճանապարհի մի հատվածը զգացի, որ այս աջ ցախ, պավարոտ աջ, թեքում ենք ցախ, հետո մի քիչ տենց ճանապարհը այդքան էլ հարթ չէր, այսպես գնացինք ու մի պահ էլ հարթ ճանապարհ էր, ասի վայ փառքես Տեր, ու այդ հարթ ճանապարհին ուզում էի հաշկս կպցնեմ, այնքան լավն էր ճանապարհը, հետո մի պահ նորից բարդ ընթացքով անցանք, դու գիտեք, չէ՞, ձեր ճանապարհն է, ժողովուրդ։ Ինձ համար էր անսովոր, որտեղ հաճախ չեմ գնում։ Դու գիտեք այդ ճանապարհը ոնց է անցնում։ Եվ կարևորը նա է, որ այսօր հասա այստեղ։ Թե չէ, այլ դեպքում պետք է զանգեի Ավիկ ջան, դու անցկացրած ծառայությունը չեմ կարողանում գամ, նման դեպքեր էլ լինում, բայց փառք Աստծուն, ես հասա տեղ։ Այս ամեն ինչ որ ասում եմ, սա մեր քարոզիս մի մասն է։ Այն խոսքը, որ պատրաստել եմ, դրա սկիզբն է։ Գիտես, այսօր ես խոսելու եմ ճանապարհի մասին, ասա ճանապարհ։ Մի քիչ լավ ասա արտահայտիչ ճանապարհ։ Ես մենք բոլորս ճանապարհ գնում ենք ինչ-որ միտեղ, դուրս ենք գալիս A կետից, որոշում ենք գնանք B կետը եւ գնում ենք այդ ճանապարհը։ Երբեմն տրանսպորտով են գնում, երբեմն մեր մեքենայով են գնում եւ հաճախ չենք էլ տենց ուշադրություն դարձնում ճանապարհի յուրահատկությունների վրա։ Այստեղ քանի հոգի մեքենա ունի, ձեռք բարձրացա, ես տեսնեմ ինչքան, ահա, իսկ քանի հոգի են նստել վարորդի կողքը ու երկար ճանապարհ գնացել։ Ահա, նու տրանսպորտով էլ գոնե գնում եք, չէ՞ երկար ճանապարհ կամ քաղաքի մի մասից մյուս մասնիկ։ Ճանապարհը յուրահատուկ բան է սովորացնում մեզ։ Եվ շատ հաճախ ճանապարհը միապաղաղ չի լինում։ Գիտես, ճանապարհի կարևոր բաներից նա է, որ հասնես տեղ, չէ՞։ Այսօր ես խոսելու եմ հոգևոր ճանապարհի մասին։ Գիտես, առաջի դարի եկեղեցու մասին խոսում էին ոչ թե ասելով նրանց քրիստոնյաներ, դա մի քիչ ուշ ստացվեց։ Առաջի դարի հավատքի մարդկանց եւ Քրիստոսի հետևորդների մասին ասում էին այսպես. այս ճանապարհի հետևորդները։ Որ ճանապարհի հետևորդները, Երևան Գյումրի թե ուրիշ ճանապարհի մասն է խոսքը։ Ես հիշում եմ, որ երիտասարդ էի, մի քիչ անհնազանդ էի, իմ հայրս հաճախ իմ վրա ջղայնանում էր ու կանգնացնում էր, ասում էր, հիմա քո բռնած ճանապարհը քո դուրը գալիս է։ Ու նա չէր խոսում իմ դպրոցից տուն, տնից խանութ այդ ճանապարհի մասին։ Նա խոսում էր իմ կյանքի բռնած ուղու մասին։ Ինչ ուղի ես դու բռնել քո կյանքիդ համար։ Այս ոտքդ ինձ ճանապարհի վրա ես դու դրել։ Ինչ ուղղությամբ ես պատրաստում կյանքդ դասավորել։ Դա է նկատի ուներ իմ հայրը։ Եվ գիտես, ինչպես նաև ասացի, առաջի դարի եկեղեցու մասին ասվում էր հենց այդպես, այսինչ ճանապարհի հետևորդները։ Ես ուզում եմ ընդամենը մի քանի տեղ արագ նայենք հենց դրա մասին։ Հավատքի ճանապարհը Աստված իր խոսքում նմանացնում է հավատքի կյանքը նմանացնում է ճանապարհին։ Առաջի տեղը բացենք, դա 9-րդ գլխի 2-րդ խոսքն է։ Ինչպես գիտեն, Գործ Առաքելոց 9-րդ գլուխ, դա այնտեղն է, որտեղ որ Սողոսն է եւ Սողոսը գնում է թղթեր ուզում, որպեսի գնա Դամասկոս գտնելու հավատացյալներին նրանց բռնելու համար, եւ 9-րդ գլուխ 2-րդ խոսքում գրված է. եւ նրանց թղթեր
նրանցից թղթեր խնդրեց Դամասկոսի ժողովարանների վրա, որ եթե մեկին գտնե այն ճանապարհին հետևողներից, մարդիկ թե կանայք, նրանց կապված տանի։ Այն ճանապարհի հետևորդների մասին է, հավատացյալների մասին է խոսքը։ Այդ ճանապարհի, Քրիստոսի ճանապարհին, Քրիստոսի հետևից գնացող, այդ կյանքի ուղին բռնող, հավատքի կյանքը վերցնող, հավատքի ընթացքը ճանապարհի պես զուգահեռաբար խոսվում է։ Հաջորդ տեղը, որ ուզում եմ կարդամ, դա 13-րդ գլուխ նույն Գործք առաքելոց 10-րդ խոսքն է։ Գործք առաքելոց 13:10 Այստեղ այն հատվածից այս մասնիկը, որտեղ Պողոսը խոսում է մի իշխանավորի հետ, եւ այդ իշխանավորը ուներ մի հատ վհուկ եւ այլն, մեկին, որը որ Մարգարյանում էր, եւ այդ վհուկը, հենց այդ անձնավորությունը ինքը խանգարում էր, որ Տիրոջ խոսքը Պողոսը խոսի, եւ Պողոսը շրջվում է եւ 10-րդ խոսքում նկարագրված է եւ ասեց. Ով ամեն խաբեությունով եւ ամեն խորամանկությունով լցված սատանայի որդի, ամեն արդարության թշնամին, դու չես դադարում Տիրոջ ուղիղ ճանապարհը ծռելուց։ Եվ հիմա ահա սենց կլինի, այսպես կլինի եւ այսպես կլինի։ Այստեղ Տիրոջ հոգով լցված Պողոսը շրջում է, ասում է, դու չես դադարում Տիրոջ ուղիղ ճանապարհները ծռելուց, ավետարանի ճանապարհը ուղիղ ճանապարհը եւ այն ինչա ճանապարհը, ասա ավետարանի ճանապարհը ճանապարհը, այո, այն ճանապարհը, ավետարանի ընթացքն է ճանապարհը, դու քո ոտքերը դրել ես այդ ճանապարհի վրա։ Ամեն, բարձր ասա այո, ամեն, ամեն, մի հատ տեղել եմ ուզում կարդամ, 18:25 խոսքում։ 24 խոսքից ասում է, որ Ապողոսի մասին է, որը որ Ապողոսի մասին է այս հատվածը, որը որ քարոզում էր, 25 խոսքում ասում է, եւ Տիրոջ ճանապարհի տեղեկացված էր եւ հոգով վարված Տիրոջ համար խոսում էր, բայց որոշ բաներ թերի գիտեր։ Տիրոջ ճանապարհի մասին գիտեր եւ վարվելով խոսում էր։ Տիրոջ ճանապարհ, նորից Տիրոջ ճանապարհը։ Ամեն։ Նորից Տիրոջ ճանապարհը։ Եվ նա խոսում էր վարվելով Տիրոջ, որոշ բաներ լավ չգիտեր, լավ է, իմացավ եւ վարվելով շարունակեց խոսել Տիրոջ ճանապարհների մասին։ Դու պատրաստ ես եւս երկու տեղեր նայենք։ Հա, ուզում ես տեսնենք։ Այս եւս երկու տեղն էլ խոսալու նրա մասին, որ առաջի դարում հավատքի կյանքը նմանեցվում էր ճանապարհի։ 19:9 խոսքում։ 19-րդ գլուխը սկսում այնպես, որ Ապողոսը մնաց Կորինթոսում եւ Պողոսը անցավ որոշ հատվածներ միսիոներական ճանապարհներով եւ եկավ հասավ Եփեսոս, մի րոպե, 9-րդ խոսքում կարդամ։ 9-րդ խոսքից կարդամ։ Եվ եղավ, երբ որ 19:9 մինչև 9-րդ խոսքը ասեմ, որ Պողոսը գտավ այնտեղ հավատացյալ մարդկանց, բայց իրանք Սուրբ Հոգու մասին տեղյակ չէին, իրանց հետ խոսած Սուրբ Հոգու մասին, նրանք մկրտվեցին Սուրբ Հոգով եւ այնտեղ սկսեց իրանց սովորեցնել։ 9-րդ խոսքում գրված է եւ եղավ մի քանիսը համարում էին եւ ընդդիմանում այն ճանապարհը բամբասելով այդ ճանապարհին, այդ ավետարանի եւ Տիրոջ խոսքի ճանապարհին հակառակվում էին, ընդդիմանում եւ բամբասում։ Այսօր էլ կան մարդիկ, որ ընդդիմանում են, բամբասում են, բայց այստեղ նույնպես տեսնում ենք, որ հավատքի եւ ավետարանի խոսքի
նվիրվող այդ հավատքին մարդկանց, ասում են այդ ճանապարհի հետևող մարդիկ։ Եվ նույնպես հիմա վերջի տեղը ճանապարհի հետ կապված, դա նույն 19:23 խոսքն է։ Գիտեք ինչ եմ այսքան տեղ անել, որ մեզ մոտ այնքան պարզ բացվի, որ հավատքի ճանապարհը, հավատքի կյանքը դա ճանապարհ է։ Հիմա մենք կշարունակենք իհարկե դրա մասին խոսելուց 19:23 խոսքը։ Այստեղ նույնպես Տիմոթեոսին եւ Ապրասին Պողոսը ուղարկում է որոշ տեղեր իրանից առաջ, որ պատրաստի հավաքույթները, որ ինքը երբ որ կգա, եւ 23 խոսքում գրված է. եւ այն ժամանակ ոչ սակավ խռովություն եղավ այն ճանապարհի համար Պողոսի դեմ, այսինքն այն գործի անվետարանի խոսքի այդ ճանապարհի համար խռովություն եղավ։ Մարդիկ կան այսօր են փորձում խռովություն անել, բայց այս մի քանի հատվածում տեսնում ենք, որ իրականում այն հավատքի ճանապարհը, որով մենք արդեն քայլում ենք, մի քանիսը նոր են ոտք դրել, մի քանիսը արդեն ճանապարհ են ընկել, մի քանիսի համար ակետը եղել է 30 տարի առաջ, մի քանիսի համար միգուցե 5 տարի առաջ։ Ով է այս տարի հավատքի եկել, ով է այս տարի միացել եկեղեցուն։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, ձեզել, հալելույա, ձեզել։ Գիտեք, երբ որ ես իմ առաջի քայլերն էի անում Տիրոջ ճանապարհի մեջ, այդքան էլ չէի պատկերացնում ինչ է ինձ սպասում ապագայում։ Այդքան էլ չէի սպասում։ Տարիներն անցնում են, հիմա նայում եմ այսենց հետ մինչև 93 թվականը, ասում եմ, Տեր, այսքան ժամանակ է անցել։ 93 թվականը մինչև այսքան ժամանակ է անցել։ Այսքան ճանապարհ եմ կտրել քեզ հետ, Տեր։ Այսքան ճանապարհ եմ կտրել։ Երբ որ հանդիպում եմ մարդկանց, որոնք ավելի երկար իրանց ողջ կյանքը հավատքի մեջ են եղել, ասում եմ, Տեր, այս մարդիկ ողջ կյանքը այդ ճանապարհով քայլել են։ Եվ գիտես, ճանապարհ բառը մեզ բավականին բաներ է սովորացնում։ Ասեմ, որ ինչպես սովորական ճանապարհը, հավատքի ճանապարհը նույնպես միապաղաղ չի անցնում։ Մեզ երբեմն խաբում են, որ ասում են, սա լավ կլինի, մտի Տերը սենց, Տերը նենց, ամեն բան լավ կլինի, ուղիղ կլինի, խնդիր չես ունենա։ Մեզ իրականում խաբում են։ Երբ որ մի քիչ երկար ես քայլում, այդ ճանապարհին հոպ բաների ես հանդիպում։ Դա նման է նրան, որ մի գեղեցիկ օր ես Երևանից պետքա գնայի Վանաձոր իմ մեքենայով, մեր ծառայողներին նստացրեցի մեքենաս ու գնում ենք եւ գիտեմ, որ Սևանի տրասը ինքը դե տրասը էլի Հայաստանի տրասն է, Սևանի տրասը։ Ով է մեկեր այդ կարծիքին։ Մեքենայից մեջ հետս մի հատ տղա է, 3 քույրիկ են։ Ու ես դե տրասը լավն է, այս ոտս մինչև վերջ սխմել եմ։ Ու այնտեղ մի հատ սենց թեքվելու տեղ կա մինչև ծովագյուղը, հենց թեքվեցի, սլակս այսենց 99 խուտուտ էր տալիս։ Չհասցրեցի նկատեմ, որ այն փողոց քանդողները հենց քառակուսի կտրել էին։ Ու այդ կտրածների մեջից հենց նկատեցի աջ, ձախ, ու մեկ էլ չհասցրեցի էլ ձախ, մի հատ կտրածը շատ երկար էր ու խորն էր։ Ու այս առաջյակով տետեմփ, հետո հետևյակով տետեմփ, ու մեկ էլ սենց ձեն եկավ։ Աջ քաշեցի, դուրս եմ եկել, ուրեմն այս կողքից 2 ակնել չկա, բագրիշկեն վնասել է ու բանդաժներն էլ ծռվել։ Մենք էլ ծառայության ենք գնում, ես կոստյումով, գալստուկով։ Եղբայրը հետս դուրս եկավ, դանգրատը դրեցինք մինչև ման, մեկ էլ քուրիկներից մեկը դուրս եկավ, հովիվ ջան, հələ սպասի ես օգնեմ։ Այդ քուրիկներն մեզ օգնեց, 2 բագրիշկեն հանեցինք, պապուտնի ավտո կանգնացրինք, գնացինք մինչև
վուլկանիզացիա կտանք, պագրիշիկը սարքեցինք, հետ եկանք, հետ գալուց էլ ինչով պիտի գամ, ոչ մի մեքենա չի կանգնում, մի հատ կամազ եմ կանգնացրել, կոստյումով, գալստուկով, երկու պագրիշք են ձեռս։ Հետ էլ մի ճանապարհ էր, հետ էլ տենց անցանք, հետաքրքիր էր, բայց գիտես ճանապարհը միշտ ու բան ես սովորում։ Հետաքրքիրը ու ամենակարևորներից մեկը նա էր, որ մենք հասցրեցինք Վանաձորի ծառայությանը։ Ճանապարհը լավ ես գնահատում, երբ որ ավարտը լավն է լինում։ Երբ որ դու տեղ հասնում ես։ Երբ որ դու հասնում ես տեղ, էլ արդեն ոնց որ դե ոչինչ, դե սենց ստացվեց, կարևորը նորմալ տեղ հասանք։ Չէ՞։ Ում հետ ապատահ է գիշերով ճանապարհ գնաս մեջ դժվարություններով հասնես տեղ, հետո ասես դե արդեն տունն եմ, տեղը տակ, ամեն բան լավ, ճանապարհի կարևոր բաներից մեկը տեղ հասնելն է։ Հիշում եմ աշխատում էի հյուրանոցում, Մարիոթում, հետաքրքիր պատմություն եղավ, ձմեռով տղաներով սաղով դուրս են գալիս աշխատանքից եւ այնտեղ պրախադնոյը որ կա աշխատակիցների ելումուտը որ կա ինքը ամերյան փողոցից էր հենց դեմը կանգառնա տղեկից մեկը շուտ է դուրս գալիս ձմեռով ցրտով դուրս է գալիս ինքը մենք մնացած է մի քիչ ու շուտ հետո նայում ենք այս մեր ընկերը չկա սկսեցին զանգել ուր ես ասում տղեկ ցուրտ էր հենց դուս եկա ավտոբուս պատահեց նստեցի տակ ասում ենք համարը որն է ուր ա գնում կարևոր չի տակ ավտոբուս եմ գտել նստել եմ ասում ենք գոնե տեսել ես ուր ա գնում տակ ավտոբուսեր նստել եմ կարևորը տեղ հասնես տեղ ճիշտ տեղ գնաս ամեն հավատքի ճանապարհը կարևորը տեղ հասնենք չէ կարևորը տեղ հասնելն է Թե տակ ավտոբուս լինի ոչինչ, ինչ գնաս, ես մարդ գիտեմ, ինքը եկավ ապաշխարեց մեզ մոտ, հետո գնաց այնտեղ մի հատ ուրիշ տեղ, լավ օգնություն էին տալիս, հետո իրան խոստացան տան փողերը մուծեն, գնաց մի հատ այնտեղ, որ փող էին իրան տալու, տան խնդիրներուներ այդ փողերը պիտի փակեին, հետո ինքը ասում էր, դե ինչ կարևոր է, դե մեկը հավատացյալներն են, մեկը Աստծո մասն են քարոզում, հետո գնաց մի հատ ուրիշ տեղ, որ մենք հաստատ գիտենք այդ ուղղությունը Տիրոջից հեռու է։ Դժվար թե ինքը տեղ հասնի։ Կարևորը նա մեր տեղ հասնելն է։ Կարևորը դու տեղ հասնես։ Հավատքի կյանքը նման է ճանապարհին։ Ասա իմ հետ բարձր հավատքի կյանքը նման է ճանապարհին։ Նման է ճանապարհին։ Բայց ես ուզում եմ շարունակել խոսքս նրա մասին, որ եթե դու չիմանաս ոնց անցնես այդ ընթացքը ճանապարհի, տեղ էլ չես հասնի։ Այսօր ես խոսելու եմ ընթացքի մասին։ Կարևոր է իմանալ ոչ թե միայն այն ուր ես գնում, այլ նաև ինչպես պետք է անցնես այդ ճանապարհը։ Ինչպես անցնել ճանապարհը։ Այսօրվա խոսքիս բուն հիմքն է, ինչպես անցնել հավատքի ճանապարհը։ Երկու տեղ ունեմ Սուրբ գրքից, որոնք շատ եմ սիրում։ Այդ ինչպեսի մասին է։ Առաջինը դա Փիլիպպեցիս առաջի գլուխ 27 խոսքն է։ Այստեղ ասում է. միայն թե Քրիստոսի ավետարանին վայելող կերպով գնաք։ Որ թե գամ տեսնեմ ձեզ, թե հեռու լինեմ եւ լսեմ ձեր մասին, որ հաստատ եք մեկ հոգով, մեկ շնչով պատերազմեք ավետարանի հավատքի համար։ Դուք պատերազմում եք հավատքի պատերազմը։ Այստեղ նաեւ խոսում է միայն թե Քրիստոսի ավետարանին վայել կերպով գնաք։ Ուր գնանք։ Գործից տուն, Երևանից Գյումրի, Գյումրիից Երևան, ուր գնանք, ասում է գնանք, տակ ավտոբուս լինի գնանք, թե կարևոր է ուր գնանք, բայց նաև կարևոր է ինչպես գնանք, այստեղ ասում է միայն թե Քրիստոսի ավետարանին վայել կերպով գնանք,
Գնանք, այսինքն հավատքի ճանապարհով գնանք։ Մեկս մի տարի առաջ ենք մեր ոտքը դրել այս ճանապարհի վրա, որի մեջ հիմա կանք։ Մեկս մի քանի տարի առաջ, մեկս ավելի մի քանի տարի առաջ, բայց գնանք ինչպես։ Գնանք միայն թե Քրիստոսի ավետարանին վայել կերպ։ Պողոսը իր թղթերում գրում է մի քանիսի մասին, որ հետո էլ ասում է հիմա էլ ամաչելով եմ գրում, ամոթով եմ գրում, որ ժամանակին էս ինչն են, բայց հիմա նախատինքն են բերում։ Նրանց գնալու ձևը արդեն ավետարանին պատիվ չէր բերում, ավետարանի կերպով չէր։ Գիտես, ասա կողքինիդ, եթե գնալն է, արի Տիրոջ ավետարանի համեմատ գնանք հավատքի ճանապարհով։ Մի հատ տեղել ունեմ ինչպես գնալու հետ կապված։ Դա Կողոսացիս առաջի գլուխն է։ Որ դուք գնաք ինչպես արժանի է Տիրոջը, ամեն բանի մեջ հաճո լինելով նրան, ամեն բարի գործով, եւ շարունակում է, եւ շեշտը ուզում եմ դնել այսպես, որ դուք գնաք ինչպես արժանի է Տիրոջը, եւ շարունակում է, ամեն բանի մեջ հաճո լինելով ում նրան։ Այլ կերպ, եթե Տիրոջը պետք է հաճելի չլինի այն ընթացքը, այն իմ գնալու ձևը, ինչի եմ ես գնում, ում եմ ուզում ինչ ցույց տամ, ում նկատի տամ, ում աչքի առաջ բացեմ այն իմ անցնելու ճանապարհի այն բոլոր բաները։ Եվ գիտես, երբ որ խոսում ենք հաճելի լինելու մասին, երբ որ դու ուզում ես հաճելի լինես Տիրոջը, պատրաստ եղի, որ կարող է որոշ մարդկանց էլ հաճելի չլինի։ Երբ որ դու որոշում ես Տիրոջը հաճեցնես, հաստատ կհայտնվեն մարդիկ, ովքեր կասեն, տենց ճիշտ չի, տենց ինձ դուր չի գալիս, տենց լավ չի, տենց հետագան կարող է լավը չլինի, տենց դու կկորցնես, տենց դու կվնասվես, բայց ավելի լավ հաճեցնես Տիրոջը, քան մարդկանց։ Մի անգամ ականատես եղա Աստվածաշնչյան դպրոցում ուսանողների ոնց որ խոսքին հաճելի Տիրոջը հաճեցնելու։ Եվ գիտես, հավատքիդ կյանքի ընթացքում պատրաստ եղի, որ գալու է, անընդհատ լինելու է պահ, որ դու կանգնելու ես մի հատ իրավիճակի համար, ու դու այս իրավիճակի մեջ որոշում պիտի կայացնես, որ մի բան անես։ Եվ ինչ անես։ Ու մտածում ես, հիմա ես Տիրոջը ոնց կհաճեցնեմ, այսինչ բանը անելով, թե չանելով, կամ եթե անելով, ոնց անելով։ Եվ մի անգամ Աստվածաշնչյան դպրոցի հետ միջանցքում տղաները խոսում էին ինչի մասին։ Աստվածաշնչյան դպրոցի զուգարանները այն ժամանակ մաքրում էին ուսանողները։ Տղաների զուգարանը մաքրում էին տղաները, աղջիկների զուգարանը մաքրում էին աղջիկները։ Եվ դեկանի օգնականը բռնել էր բոլոր տղաներին սենց հերթով գրել ու ասել էր, այս ինչ օրը, այս 3 հոգին են ինչ օր, այն 3 հոգին, այսենց ամեն օր հերթով ձեր հերթն է։ Էլ ոչ մի բան չեմ ասում, դուք եկեք հետ գնաք կմաքրեք։ Դե աղջիկների մոտ խնդիր չկար, հիմնականում այ խնդիրը բանակից եկած լավ տղեկի մոտ էր։ Ոնց պետք է լինի, ու այս տղեկը արդեն ես 2 տարի չի ասում, բայց լավ տղա ես խաղացել, տենց հիմա ես զուգարան պիտի մաքրեմ եւ հարցեր էր լինում իրար մեջ, մարդ կար, այդ հենց այդ օրը հիվանդանում էր, ու նման մի օր տղաները հենց միջանցքում իր հետ խոսում են, մեկը մեկին ասում է, այ աղբեր, դու ոնց գնացիր են զուգարանը մաքրելու։ Ես ինձ $1000 էլ տամ չեմ մաքրի։
Այն մյուսը պատասխանում է. ախպեր, ինձ էլ $1000 տան չեմ մաքրի, բայց ուղղակի Տիրոջ խաթր։ Գիտես, դու միշտ կանգնելու ես բաների առջև, որ ում ես դու հաճեցնելու, քո հիմա քո առջև կանգնած խնդրի։ Եվ գիտես, դա քո ճանապարհն է, դա քո հավատքիդ ընթացքն է։ Եվ ամեն մեկը այստեղ նստած, դու ամեն մեկս մեզանից մեր ճանապարհը ունի, դու քո ճանապարհն ես անցնում։ Կան ճանապարհիդ մեջ ընթացք, երբ որ սահուն է ամեն բան, ոչ մի խնդիր չի պատահում, ոչ մի դժվարություն չի պատահում, ու դու ոտքը դրած գազին գնում ես, ուրախանում ես, փառաբանում ես, լավ է, որովհետև ճանապարհը նաև այդպեսին էլ է լինում։ Երևանից գալուց լավ հատվածներ, լավ ասֆալտով էր, այն նենց ուրախացա, ասեցի Տեր ջան, հաջորդ գալուց լրիվ ուղիղ արդեն վերջացրած լինեն, այնքան ուրախ կգամ։ Բայց միշտ էլ ճանապարհը ունենում է հատվածներ, երբ որ դու գալիս ես եւ բարդ անցանելի հատված է։ Բարդ անցանելի հատված է եւ դու գալիս ես կամացացնում ես քո ընթացքը ու շատիր անցնում ես, որպեսի չվնասվես։ Բայց մեկ-մեկն ես փոսեր ալինում, չես կարող չվնասվես։ Նաեւ վնասվում ես։ Որ անկեղծ լինենք։ Կյանքը այդպես է։ Տիրոջ ճանապարհի մեջ էլ ես հանդիպում փոսերի, որը Տերը չի դրել այդտեղ։ Բայց դու հանդիպում ես քո հավատքիդ ճանապարհի ընթացքում մի հատ փոսի, որ առաջի տակն էլ է վնասում, դու հետևի տակն էլ է վնասվում, ու դու դուրս ես գալիս, ու ասում ես Տեր, ես ինչի մեջ անգա, ու դու մի կերպ այդ հարցերը լուծում ես, ոտքի ես կանգնում ու շարունակում ես քո ընթացքը, որը ամենակարևորն է, որպեսի տեղ հասնես։ Կարևորը տեղ հասնելն է, որպեսի տեղ հասնես, բայց այդ պահին, երբ որ քո առջև փոս է հայտնվում, շատ լավ է լինում, որ դու իմանաս ոնց անցնես այդ հատվածը։ Մի անգամ 7 հոգի, չէ 9 հոգի իմ մեքենայում ձմեռը Երևանից գնում ենք Վանաձոր ծառայության եւ այդ Լերմոնտովի մոտ մի հատ շատ խիստ բավարոտ կա ու լավ ձյուներ նստած։ Մեքենայից անիվները լավն էին, նոր էին ու ձմեռային էին։ Մենք էլ 9 հոգի ենք, արագությունը էլ բարձր չէր։ Մոտ 60։ Եվ ես է եղեկին նստած։ Երբ որ հասանք այդ բավարոտին, ես ինձ գլուխս մի քիչ գովամ, լավ վարորդեմ։ Ես գիտեմ ոնց մտնեմ այդ բավարոտները, որպեսի համ ժողովուրդը տենց պատեպատ չկպնեն, համ մեքենան սահուն անցնի։ Ես մտա ճիշտ ձևով։ Բայց հենց այդ բավարոտի ժամանակ ես զգացի մեքենայի հետևի հատվածը, մեքենաս 7 տեղանոց էր ու երկար էր, հետևի հատվածը սղաց ու գնաց, այսպես գնաց, բարձր գոռացի ասի, բռնվեք, ու բոլորը բռնվեցին ու մեքենան փախավ, այսինքն փախավ ու ֆռաց, ու երբ որ ֆռաց այդ բավարոտի վրա, այդ պահին բոլորը գոռացին մեքենայի մեջ։ Գիտեք, մարդ կար գոռաց, մամա ջան, մարդ կա գոռաց, Հիսուս, բոլորը գոռացին, համեկը մի բան գոռաց։ Ու այդ պահին մեքենան ֆռաց ու կողքով խփեց մի հատ այն սյուն ալինում, եկ հարի սյուներ ալինում, չէ՞ վեսենց։ Խփեց սյունին ու կանգնեց։ Եթե այդ սյունը չլիներ, մենք գլորվելու ենք մալականի բաղջեն։ Դուրս եկանք, նայեցինք, աղջիկները սենց դողում են, տղեկով նայեցինք, ավտոյին տենց բան չէր եղել, շիտներ մի փոքր տենց խփելուց բան եղել, բայց ոչ մի բան չէր, տենց հիմնական խնդիր չկար, նստեցինք, շարունակեցինք եւ կարեւոր էր մենք հասանք ծառայության։ Գիտես, հավատքի կյանքդ ուշադրիր լսի, երբեմն կլինի այնպես, որ դու կզգաս փախավ քո վերահսկողությունից անցավ։ Երբեմն լինում է ճանապարհդ այնպեսին, որ ղեկը ձեռքը տա, բայց իրադարձությունները շուրջը դասավորվում այնպես չես կարողանում վերահսկել։ Եվ ինչ որ բան է տեղի ունենում, փախնում է ամեն ինչ քո վերահսկողությունից։ Տեղի է ունենում։ Եվ ոնց ես դու վարվում այդտեղ։ Երկու բան, ավետարանին համեմատ եւ երկրորդը Տիրոջը հաճելի ձևով։ Մարդկանց հետ ես հանդիպում,
մարդկանց հետ ես հպվում, ոչ բոլորն են բարիադրացակամական քո հանդեպ իրադարձություններ տեղի ունենում կյանքում 2000 կարծեմ 8 թե 9 թվականներ մեր ընտանիքում հետաքրքիր բան տեղի ունեցավ ես գնեցի իմ առաջին մեքենան երբ որ գնեցի իմ առաջին մեքենան մենք գնեցինք մեր ընկերներից գնեցի մեքենան Երևանում չէր խնդրեցինք մեքենան բերեն աբարանում էր եւ մեքենան խնդիր ուներ բանկի հետ կապված այդ բանկի հարցը լուծեցինք մեքենան բերել տվեցինք եւ մեքենան երբ որ բերում էին ճանապարհին հենց իրանք այդ մեքենան խփեցին երբ որ այդ մեքենան խփեցին խփած վիճակում բերեցին դե արդեն ես գումար եմ ներդրել մեքենայի հետ վրա մեքենայի հետ կապված եւ ես էլ եկեղեցու ծառայող եմ ինձ պետք էր այդ մեքենան խփված մեր ընկերները կինը այստեղ էր ամուսինը Ռուսաստանում իրանք չէին կարողանում այդ պահը սարքելու ասեցի դե լավ ես սարքեմ գումարը դուք կողարկեք պայմանավորեցինք այդպես տարա արհեստավորի մոտ արհեստավորը սկսեց աշխատել զապչած չէր ճարվում ճարեցինք դրեցինք մեծ մասը սարքվեց մեքենայի այդ գումարն էլ չկարողացան տան եւ էդ էլ իմ հավատքի ճանապարհին ընկած մի հատ փոս էր գիտեք ինչի եմ պատմում որտեվ դու էլ ունես փոսեր քեզ հանդիպող դες չեմ պատմում որ ուզում եմ իմ անձնական կյանքը տենց բացեմ դες պատմում եմ որովհետեւ կան իրավիճակներ որ դու ընկնում ես ճանապարհիդ հավատքիդ ճանապարհի ընթացքում որոշ խնդիրների մեջ եւ խնդիրը որ եղավ այսպես մենք գնացինք գրեցինք որ այսքան գումար իրանք ինձ պարտքեն վերադարձնեն այսին ժամանակում մեքենան հետ վերադարձրեցինք այդ ժամանակը եկավ գումարը չկարողացան վերադարձնել մի քիչ էլ ժամանակ անց ավելի չկարողացան վերադարձնել եւ այդ հարցը արդեն իսկ հարց էր եւ մոտենում էր դեկտեմբերի ամսվա վերջերն էր ես ու կինս որոշեցինք հավատքի քայլ անել մենք այդ ժամանակի աշխատանքի ընթացքում էլ որոշ հարցեր կար մենք աղոթեցինք ու ասացինք Տեր մոտենում է նոր տարին մենք ուզում ենք մտնել նոր տարին նոր ձևով եւ մենք վերցեցինք այդ նոտարուսում որ գրել էինք այդ թուղթը դրեցինք մի հատ ծրարի մեջ եւ հյուր գնացինք մեր ընկերների տուն մի քիչ զրուցեցինք ծրարը տվինք ասենք մենք որոշել ենք անենք այսպես սա ձեզ մենք ոչ մի բան իրար պարտք չենք եւ մեր ընկերները իհարկե ապշած են զարմանում էին մենք էլ ինչքան հնարավոր է շուտ փախանք այդից որ ավելորդ հարցեր խոսակցություն շուտ փախանք այդ տարին հետաքրքիր բան տեղ ունեցան նոր տարին եկավ Գարնանը Տերը պատասխանեց ինձ ծառայության մեջ բարձրացնելով ուղղակի զանգ ստացա զանգեց Բագրատը ասա Հովանես հովը ուզում անպայման դու լինես այս ինչ տեղը հովվական ճամբարին ես եմ մտածում երևի լավ եմ ծառայում լավ հարապետ եմ հովը ուզում օրհնի հովական ճամբարում շփվեմ հովիվների հետ պարզվեց գնացի այնտեղ հենց առաջի ծառայության ժամանակ հովը հայտարարեց մենք երկու հոգի ունենք որոնք բարձրանում են որպես տարածքային հովիվ մեկը Հովանեսն է եւ երկրորդը Լյուդվիգն էր ասում աչքերս բարձրացած ասում եմ Տեր եւ այդ օրը այդ տարի հրաշքի հետևից գնացին մեր կյանքում կարևոր է ինչպես ես դու անցնում քո հավատքի ընթացքը դու ոտքը դրել ես հավատքի ճանապարհին եւ մենակ այդ վերջնակետը չի որ քեզ ուղղորդում է այլ ինչպես ես դու այն անցնում մեզանից որոշ մարդկանց կյանքում լինում է հատված եւ հիմա էլ միգուցե դու անցնում ես շատ լավ ընտիր հիմա խնդիրներ չունես ինչն էլ գալիս է միանգամից այսինքն սմուշկի պես չրթվում է եւ դու այդ ճանապարհը հիմա լավ ես անցնում ուրախ ես անցնում ընտիր ես անցնում գալիս ես եկեղեցի դու կհանդիպես քույր կամ եղբայր որ հիմա իր այդ ընթացքը իր այդ այսօր փոսերով է գիտես
Իսկ ինչ անես, կան մարդիկ գիտեք ինչ են անում, հա լավ դու ուրեմն մեղքի մեջ ես, դու ուրեմն խնդիրներն դու լապ աշխարհի, թե չէ սենց բան քո հետ ինչի պետք է պատահի, բայց արի ու տես հնարավոր է դա ուղղակի այն իր հավատքի ճանապարհի այս հատվածն է անցնում եւ ինքը այդ հատվածի մեջ է իրան պետք չի հիմա մեղադրել որ մեղքի մեջ ես, կարող է հեչել մեղքի մեջ չի, ուղղակի այս հիմիկվա իր անցնող հատվածը այդպիսինն է, բա ով օգնի այդ եղբորը, կամ ով օգնի այդ քույրիկին, հենց այստեղ, դու որ հիմա քո մոտ այն սկորուստը դնում ես վերջի վրա ու գազ ես տալիս, լավ է, իսկ ով ուշադրություն դարձնի այն քրոջը, այն եղբորը, որը հենց հիմա այն դժվար հատվածն է անցնում, վերջերս ես մեքենայով գիշերը Երևանում միտեղ անզգուշ դեպի 4-րդ գյուղ պետքա գնայի, Պակրիշկին ճղեցի, հանեցի մեքենան նոր է յարը, հանեցի զապասկեն էլ լավ վիճակում չէր ու նստած էր, ու ես փողոցում գիշերով ակս ճղել եմ, չգիտեմ, զանգեցի իմ ընկերներից մեկին, որտեղ ես, ասեցի, չգիտեմ, մոտավորապես ես ինչ տեղ են, այդ ճանապարհով առաջին անգամ է անցնում, այդ նոր սարքվող ճանապարհ էր, ասա վեսակ ես տղեկը կզանգեն, մեկ էլ մի քիչ հետո եղբայրներից զանգեցին, մոտավորապես բացատրեցի, 15 րոպեից կողքս էին, իմ մեքենայի պակրիշկից, իր ռազմերով, բանտաժով, պակրիշկով, դանգրատով, ամեն ինչով, մի անգամ ես դրին սարքեցին, քշի քո ակիդ հարցը կլուծես նոր կբերես, այնքան ինձ օրհնված է ես զգում, գիտես, այնքան ինձ օրհնված է ես զգում, ես ասում եի Տեր, փառք ես Տեր, որ դու քո մարդկանց միջոցով ես գործում ես, գիտես, դու որ այստեղ նստած ես եւ քո մոտ ամեն ինչ լավ է, վստահ եղի, նենց չի որ միշտ ամեն ինչ լավ է լինում, այս հավատքի ճանապարհում էլ են հանդիպում դժվարություններ, խոչընդոտներ, նույնպես հաճախ լինում են մարդիկ, որոնք իրանք օգնում են, որ խոչընդոտները շատանան, աջակցում են, որ փոսերը շատանան, եւ որքան քեզ լավ ես զգում, որ հայտնվում են մարդիկ, իրանք քեզ այդ փոսերի ժամանակ ձեռքից հետ բռնում են եւ հասնում են եւ օգնում են։ Գիտես, մենք ի վերջո որոշել ենք, որ տեղ ենք, չէ հասնելու։ Հիմա ձեզ խնդրում եմ, ամեն մեկդ, այս հենց հայացքդ գցի եկեղեցու բոլոր անդամներին, այ հենց հիմա նայի, խնդրում եմ, նայի, բոլորին, նենց գցի հայացքդ, որ նայես։ Կան չէ մարդիկ, որ ստեղ չեն։ Եվ այն Ինչքան լավ կլինի չէ, որ այն վերջի կետին հասնենք, այս ինձ նայես, այս բոլոր մարդիկ էստեղ են, այնտեղ, բայց դրա համար ընթացքը պետք է կարևոր լինի, դու քո հավատքիդ ընթացքի ժամանակ հանդիպելու ես խոչընդոտների, ճիշտ անցնի, երկու բան, որի մասին խոսացի, ավետարանին համեմատ, և երկրորդը Տիրոջը հաճելի լինելով։ Միգուցե այսօր քո մոտ մի ընթացք կա, որ ներելու ժամանակն է։ Միգուցե քո մոտ մի ընթացք կա, որ լավ է ամեն բան։ Երկու ինդիկատոր գոյություն ունի՝ ավետարանին համեմատ եւ Տիրոջը հաճեցնելու։ Հիմա ես ուզում եմ մենք այսօրվա խոսքը բերենք աղոթքին։ Բերենք աղոթքին այնպես, որ Տեր, անցնելու եմ իմ ընթացքը, քեզ հաճեցնելով, ավետարանի խոսքի համեմատ քայլելով իմ կյանքի ամեն մի օրը։ Եվ հենց սրա վրա ուզում եմ ավարտին բերեմ։ Իրականում, եթե Տիրոջը չհաճեցնենք, ում հաճեցնենք։ Ում հաճեցնենք, եթե ոչ Տիրոջը։ Չկա, չէ։ Եկեք բարձր ասենք, Տերը պիտի ուրախանա իմ հավատքիս ընթացքի մեջ։ Ամեն։